Երեխաներ, այսօր գրելու ենք շարադրություն։ Թեման՝ իմ հերոսը։ Իմ հերոսն իմ հայրիկն է։ Պատերազմի ժամանակ նա բուժակ էր և առաջնագծից հիվանդանոց էր տեղափոխում մեր վիրավոր զինվորներին։ Պապան վերանորոգում էր թշնամու կողմից խոցված մեքենաները, ուղարկում էր դրանք հետ առաջնագիծ, որ մերոնց օգներ։ Պատերազմի ամբողջ ընթացքում պապիկս մեծ բեռնատարով տարբեր տեսակի օգնություն էր տանում առաջնագիծ։ Քանի դեռ մեքենան բարձում էին, գալիս էր տուն, մի քիչ քնում ու կրկին գնում էր հետ։ Մայրիկս գիշերը չէր քնում, որովհետև պետք է գրանցեր ու ճիշտ դասավորեր դեղերը։ Հերոսը դա այն մարդն է, ով սեփական շահերը և անվտանգությունը մի կողմ է դնում և որոշում է օգնել մյուսներին։ Ով պատերազմի ժամանակ առաջնագիծ էր ուղարկում դեղորայք և շտապ օգնության ավտոմեքենաներ։ Ով պահեստամասեր էր ուղարկում դրա կարիք ունեցող մասնագետներին։ Ում ընկերությունները պատերազմի ժամանակ լծված էին անհրաժեշտ պարագաներ գնելու և սեփական միջոցներով մեր հայրենիքի պաշտպաններին հասցնելու գործին։ Իմ հերոսը ապագա վարչապետ Սամվել Կարապետյանն է։ Ուժեղ Հայաստան։